Վայենշտեֆան Թրիստորֆի կիրառական գիտությունների համալսարանի նախագահ Էրիկ Վույեին եւ միջազգային որակավորման բարձրացման բաժնի ղեկավար Արա Մարիստակեսյանին շնորհվեց Հայաստանի ազգային ագրարային համալսարանի պատվավոր պրոֆեսորի կոչում։ Գերմանական այս համալսարանի հետ գործակցությունը հայաստանյան ագրարային կրթության ու գիտության միջազգայնացման կարևոր ուղղություններից է։ Es geht um gegenseitiges Lernen. Մեր գործակցության էությունը փոխօգնությունն է, մասնավորապես խնդրահարույց հարցերի բարձրաձայնումը, դրանց լուծման առաջարկների ներկայացումը։ Ագրարային համալսարանի հետ արդեն քառորդ դար համատեղ կրթական ծրագրեր ենք իրականացնում։ Իսկապես ունենք հաջողված նախագծեր եւ այս բարձր կոչումը, որը ինձ շնորհվեց, դրա վկայությունն է, շատ պարտավորեցնող է։ Ագրարային Վայենշտեֆան գործակցության արդյունքում գերմանական փորձը համադրվել է հայաստանյան իրականության հետ ու արդիականացվել կրթական ծրագրերը, ինչը նպաստել է ուսանողների ու երիտասարդ գիտնականների կիրառական գիտելիքների եւ հմտությունների զարգացմանը։ Բուհերի միջև այս կապի հիմքը դրել է ագրարայինի շրջանավարտ Արմեն Արիստակեսյանը, որն արդեն 35 տարի ագրարային կրթության Հայաստանի դեսպանն է Գերմանիայում։ Իհարկե, երջանիկ լինելու զգացում, որ կարողացել եմ հայրենի բուհի համար ինչ որ բան անել, որ արժանանամ նման բարձր գնահատական։ Նոր նախագծեր բուհի հետ։ Իհարկե, այդ պատճառով է, որ մեր համալսարանի նախագահի եւ փոխնախագահի հետ այստեղ ենք, հանդիպումներ ունեցել ենք եւ էկոնոմիկայի նախարարության հետ, եւ կրթության նախարարության հետ, նախատեսում ենք ծրագրերի մի ամբողջ մեծ փաթեթ, որ կարողանանք գյուղատնտեսական կրթությունը մեր հանրապետությունում ավելի կիրառական դարձնել, ոչ թե գիտական հոդվածներ գրել եւ հաշվել, թե ով քանի գիտական հոդվածներ արեց, այլ օգնել ֆերմերին, գյուղացուն, ով հիմա դաշտում աշխատում է։ Եվրոպայում կանաչ համալսարան անունով հայտնի Վայենշտեֆանը ունի 6000 ուսանող, տարեկան 1500 դիմորդ, որի 15%-ը արտասահմանցի են, այդ թվում հայեր։ Զաքոյանի խոսքով երկարամյա գործակցության ամենամեծ ձեռքբերումը կայուն գյուղատնտեսություն եւ ռեսուրսների կառավարում մագիստրոսական ծրագիրն է, որի ավարտին ստանում են միջազգայինորեն հավատարմագրված դիպլոմ։ Մենք ներկայումս ջանքեր ենք գործադրում, որպեսզի նույն Վայենշտեֆանի կիրառական գիտությունների համալսարանում եղած անգլիալեզու ծրագրերը եւս ագրարային համալսարանի հետ դարձնենք կրկնակի դիպլոմով ծրագրեր, օգտագործելով ներկայիս տեխնոլոգիաների ընձեռած հնարավորությունները, հեռավար դասախոսությունների թիվը ավելացնենք եւ կարողանանք առանց մեծ ծախսեր կատարելու օրվա անցուդարձին շտապ ծանոթացնել թե մեր ուսանողներին, թե մեր գործընկերներին, թե ագրոպարենային ոլորտի դերակատար մասնագետներին։ Ագրարայինի ուսանողները հնարավորություն ունեն ուսման մի մասն անցկացնել Գերմանիայում, ինչպես նաև մասնակցել ամառային դպրոցների եւ կրթական տարբեր ծրագրերի։ Ծաղկանուշ Միրզոյան, Ռաֆիկ Սողոմոնյան, լուրեր։